Բարձի սարգելի գործընկերներ, բարձի սարգելի հյուրեր, այսօր տեղի կունենան սուլի սխարդախության հերթական որոշարքից, որը հնձ ընվասնում են տապանը։ Եվ այսօրվա թեման է օտարերկրյա գործարարներին, ավելի կոնկրետ ռուս գործարարներին, Ալեքսեյ Կարապանովն և Դմիտրի Աֆոնինին Հայաստանում խաբել են, նրանք խաբելության զոհ են դարձել և կողոպտել են, կարելի ասել։ Նրանք այժմ պատրաստվում են հանցագործության մասին հաղորդում ներկայացնել Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազություն և պնդում են, որ Հայաստանի նախկին գլխավոր դատախազ Սուրեն Ուսիպովի որդին իրենց խաբելով դիրակցել են հսկայական գումարների։ Այսօրվա մեր բանախոսներն են Ալեքսեյ Կարապանովը, ցավոք Դմիտրի Աֆոնինը չկարողացավ գալ, չնայած նա Հայաստանում է գտնվում, հիվանդացել է որոշ խնդիրների առողջական, և այսօրվա մեր բանախոսներն են Ժաննա Ալեքսանյանը, լրագրողներ հանուր մարդու իրավունքների հասարակական կազմակերպության նախագահը, Մարինա Պողոսյանը, վելս իրավապաշտպան կազմակերպության նախագահը, և Մկրտիչ Դավթյանը, մարդիվորեն փաստաբանական ծառայության տնօրենը, փաստաբան Մկրտիչ Դավթյանը։ Խնդրեմ, Տիկին Ալեքսանյան, եթե կարելի է, դուք ներկայացրեք խնդիրը, պատմությունը, նախապատմությունը և ում խնդիրը, և հետո արդեն կանցնեմ հարցերին։ Ես ընդհանուր կարգադառնամ այս խնդիրն, իսկ փաստաբանը և գործարարը մանրամասներ կներկայացնեն, նաև վելես իրավապաշտպան կազմակերպությունը, որոնք առնչվում են շատ սերտորեն են աշխատում այս խնդիրների հետ կապված։ Մենք ուղղակի վերջին շրջանում, գիտեք, ես լրագրողներ հանուն մարդու իրավունքների կազմակերպության նախագահն եմ և մեր կայքն է forrights.am, մենք լուսաբանում ենք խնդիրներ, որը շատ մեծ տարածում ունի այսօր Հայաստանում, դա ուրեմն վաշխառություն, խարդախություն և, այսպես ասենք, մարդկանց կողոպտելու այդ գործընթացը, որը անպատժելի, այսպես ասած, իրավիճակում է։ Ուրեմն մենք բազմաթիվ քաղաքացիներ այսօր անտուն են մնում, այսօր զրկվում են իրենց գումարներից, կորցնում են իրենց տները և մի սարսափելի իրավիճակ է, եթե դու սկսում ես այդ քաղաքացիներով տեսնել, թե ովքեր են նրանց այդ օրը գցում և ինչպես են դա անում, դա ուղղակի մի աղետալի իրավիճակ է և դա շատ արդիական թեմա է այսօր և շատ մեծ տարածում է գտնում։ Մենք ինչքան սկսեցինք անել ու տեսնում ենք, որ գնալով այդ դաշտը մեծանում է և պատճառը, կարծում եմ, անպատժելիությունն է, հա, Հայաստանում։ Մարդիկ, որոնք ունեն, ասենք, անուններ, որոնք նախկին պաշտոններ են զբաղացրել և զբաղվում են վաշխառության, մարդկանց տոկոսներով գումարներ են տալիս, սննկացնում են, ունե զրկում են մինչև վերջին կոպեկը և, ասենք, մամուլը քիչ թե շատ լուսաբանում է, մարդիկ բողոքներ են գրում իրենք և պատիր, այսինքն կասեցում այդ իրավիճակին, այսօր գոյություն չունի։ Հիմա վերցնենք, եթե մի կոնկրետ, այս դեպքն էլ է շատ ծանր դեպք, կներկայացնեմ հիմա ձեզ, թե, բայց ես ուզում եմ ասել իմ տպավորությունը մեր հետաքննությունների, հա, մեր ուսումնասիրությունների, հետքերը ուրեն տանում, հա, իրավապահ մարմինները ուղղակի անգործությամբ են զբաղված, այսինքն շատ դեպքերում մենք տեսնում ենք, որ հենց այսպես ասած կրիշան իրավապահ մարմիններն են, հա, այդ մարդկանց, և մենք ունենք դեպք, որ Վաշխառուն ինքը շատ բաց հայտարարում է, որ ինքը նախագահի հետ է մոտ, չգիտեմ, գլխավոր դատախազի հետ է մոտ, կամ մեկ, այսինքն պաշտոնատար անձանց կողմից հովանավորվում են, և ես չեմ բացառում, որ այս դեպքն էլ հիմա մենք խորանալու և ուսումնասիրելու դեպքում կտեսնենք, թե ուրեն տանում, մենք չենք տեսնում առայժմ, ովքեր են դրանք այդ մարդիկ, ինչու չի պատժվում, դու գիտեք, որ ցանկացած հասարակ քաղաքացի, որը մի այսպիսի գործ անի, մի որևէ բան, որտեղ, չգիտեմ, նա խիստ պատժիկ է ենթարկվի, բայց չգիտես ինչու, հնչում են այդ մարդկանց անունները, բայց որևէ մեկը նրանց պատժի չի ենթարկվում։ Այ սա ես կուզենայի ինձ ես խնդրի մասին է ուզում հարգելի ռադիոմիջոցներին, որ այո, հա, ուշադրություն գրավելու համար, և ուրեմն Վելես հասարակական կազմակերպությունը ստեղծվել է վերջին շրջանում, և հենց այդ հարցերով են իրենք զբաղվում, հա, աշխարհության, խարդախության են, և բավականին կոմպիտենտ է թեմային, էլի։ Ես խնդրեի ասեք Մարինան, թե բարոյն Մկրտիչը, ով կներկայացնի կոնկրետ այս պատմությունը։ Ես փորձեմ ներկայացնեմ մեր կապը
Նախ կուզենամ տիկին Ժաննայի խոսքերը շարունակել, մեր հասարակական կազմակերպությունը երբևէ չէր ստեղծվի, եթե ոստիկանությունը, դատախազությունը, ընդհանրապես իրավապահ համակարգը կատարեր իր ֆունկցիաները, մեր ստեղծելու առիթը ընդհանրապես չէր լինի, որովհետև այն ինչով մենք զբաղվում ենք, դա կարծես թե նույն իրավապահ մարմինների ֆունկցիաներն է, այսինքն մենք պայքարում ենք խարդախության, վաշխառության, կոռուպցիայի, ստվերի և փողերի լվացման հետ. Այսինքն սա ավելի շատ ոչ թե հասարակական կազմակերպության ֆունկցիա կներ, այլ ինչպես տիկին Ժաննան նշեց, եթե մեր իրավապահ համակարգը իր տեղում լիներ, այս բոլոր հարցերը կլուծվեին իրանց գործունեության շրջանակում և մենք չենք լինի։ Ինչ վերաբերում է այս հարցին, մենք ճիշտ ասած այս հարցի հետ դեռ առնչվել ենք, երբ որ նախաձեռնող խումբ էինք, դեռ չկար իրավապաշտպան մեր կազմակերպությունը, քանի որ Կորի Պանովին բավականին վաղուց եմ ճանաչում դեռ Մոսկվայի մեր ուսանողական տարիներից, և շատ ուրախացել էի, որ ժամանակին վերջինս որոշել էր, իդեպ պետք է նշել, որևէ հայկական արմատներ չունենալով, որևէ կապ չունենալով Հայաստանի հետ, այսինքն ոչ տատիկը, ոչ պապիկը, ոչ չգիտեմով հայկական ծագում չի ունեցել, որոշել էր որոշակի գումար իր ընկերոջ է, Դիմիտրի Աֆոնինը, հետո իհարկե հայտնվեց, որոշել են որոշակի մեծ գումար ներդնել Հայաստանում, որովհետև երևի թե դրսում մեզ հետ տարբեր մարդկանց հետ շփվելով, համենայն դեպս Կորի Պանովի մոտ մեջ ակնածանք կար հայ ազգի նկատմամբ, որ առ այսօր պահպանվելա, որ մենք ամենահին ժողովուրդն ենք, առաջի քրիստոնեություն ընդունած, և այլն, և այլն, և մեր մշակույթի նկատմամբ. Եվ ինքը որոշել էր, իհարկե դա բիզնես է, ինքը պետքա դրանից եկամուտ ստանալ, բայց եւ միևնույն ժամանակ ապրելով Ռուսաստանի Դաշնությունում իրենք տեսնում էին, թե ինչքան հայ արտագաղթող մարդիկ ունենք, որոնք գնում են Ռուսաստանի Դաշնությունը, ինչու՞ չէ ծաղկացնելու, այնտեղ շինարարություն կատարելու, իսկ թե ինչպիսի մենք արեստավորներ, ինչպիսի ոսկի ձեռքեր ունի հայ ժողովուրդը, մենք բոլորս դրանից տեղյակ ենք։ Եվ այս պրոյեկտը, և բիզնես պրոյեկտը, և բացի դրանից մարդիկ որոշել են գումար ներդնել մեր հանրապետությունում, ստեղծել լրացուցիչ աշխատատեղ, որպեսզի գոնե մի քանի ընտանիք կարողանա, չգիտեմ, 100 հոգի կլներ, 200 հոգի կլներ, կարողանար ծնվել, բայց շատ ցավալի դեպք տեղի ունեցավ։ Մենք բոլորս մեկ ոգևորություն ունեինք այս ծրագրի առումով, նա մանավանդ, գիտեք ինչ, հա, ասեմ ես ձեզ, քանի որ ցանկացած մարդու բիզնեսը, դա իր, ասենք, բիզնեսմենի համար դա կոնֆիդենցիալ ինֆորմացիա, երբևէ որևէ մեկս մեզ չենք թույլ տա ավելի խորանալ, բայց բիզնես ծրագրի մասին, որ այսպիսի բան պետք է լինի, մենք բոլորս էլ տեղյակ ենք, որտեղ պատկերացրեք, ասենք մենք իրար հետ սովորել ենք հայ համայնքն է փոքր Մոսկվայում, և ի վերջ ի սկզբանե իմացանք, որ ինքը ունի ընկեր, որի հետ երկար տարիներ մտերմություն արել, և այլն, և այլն, որը մեր նախկին դատախազի որդին էր, համենայն դեպս այս մարդիկ 2005 թվականից որոշեցին իրանց ներդրումներ անել, և գիտեք ինձ համար այնքան ցավալի է, որտեղ մենք բոլորս պատրիոտ ենք, կարծում եմ այն բոլոր հայերը, ովքեր մնացել են այսօր այս տարածքի վրա, մենք բոլորս մեր հայրենիքը սիրում ենք, մենք սիրում ենք մեր ազգը, ու մենք միշտ ուզում ենք, որ մեր ազգը թեկուզ դրսում ներկայանալի լինի իր ամենալավ կողմերով, ամենալավ կողմերով, մենք երբևէ ոչ մեկս չենք ցանկանա վատ կողմով ներկայացնել մեր ազգը, և կարծում եմ դա ոչ թե մեր ազգին բնորոշված հատկանիշ էր, այլ ես վերջի տարիներին ինչ-որ խարժամուժ, ինչ-որ մարդիկ օգտվելով իրանց կապերից, իրանց անպատժելիությունից, մեզ մոտ չեմ վախենում ասել իրավապահ համակարգի բացակայությունից, մեզ մոտ պատիժ գոյություն չունի, մեր մոտ կոռուպցիայի, երևի այս բոլոր երևույթներից օգտվելով որոշ մարդիկ փորձեցին իրանց կեղտոտ ստոր արարքներով փչացնել ոչ մենակ այս ծրագիրը, այլև քանի որ այստեղ հարցը գնում է օտար երկրա ներդրողների մասին, ամեն դեպքում դա մեր հայի նկարագիրն է լեն փչացնում։ Եթե կարելի խնդրի մասին, այո, ասեմ ձեզ, խնդիրը մարդիկ բերել են փաստորեն այս տարիների ընթացքում 2005 թվականից սկսված մոտարապես 5,200,000 գումար է ներդրվել այս ծրագրի մեջ, որից այսինքն վերջի մի քանի տարիները Կարի Պանովը և Աֆոնինը և երրորդ փայատերն ունեն, որոնք կցվել են վերջնական, ես ուրիշ դրան համարժեք բառ չեմ կարողանում գտնել, չնայած դա իհարկե գրական բառ չի, և Վիկտոր Տեր-Օսիպյանը, երբ որ մենք արդեն ծանոթացանք այս բոլոր նյութերին, պարզվեց, որ առանց որևէ լուման ներդնելով
Եվ ես նույնիսկ չեմ վախենում ասեմ, որ շատ խելոք ծրագրեր մշակելով, խելոք իհարկե ճակերտների մեջ ծրագրեր մշակելով, ի սկզբանե մտադրություն է ունեցել այս մարդկանց վերել Հայաստան, երևի տեսնելով, որ բավականին հաջողակ բիզնեսմեններ են Մոսկվայում և գումարներ ունեն, այս մարդկանց վերել Հայաստան և վերջնականորեն տիրանալ այդ գումարներին, կերծ փաստաթղթերով, կերծ պայմանագրերով, հայտարարություններով, և ի վերջո այստեղ մի ուրիշ փաստ կար, որ եթե Դմիտրի Աֆոնինը չէր ճանաչում Վիկտոր Պերոսյանին, ապա Ալեքսեյ Կարիպյանը 12 տարի իր հետ ընկերություն է արել և վերջնական վստահել, այսինքն տեղեր եղել, որ վստահությունը չարաշահելով պայմանագրեր են ստորագրվել։ Եվ ես սա գտնում եմ, որ սա ավելի մանրամասն իրավական առումով պարոն Դավթյանը կներկացնի, որի հետ մենք միշտ համագործակցում ենք մարդևորեն կազմակերպության հետ, ավելի մանրամասն ես ուղղակի երևի թե էմոցիաները չեմ կարողանում զսպեմ, գտնում եմ, որ այդ մարդիկ, որոնք այսպես ստոր առարկներ են անում, դրանց երբ պետք է ԴՆԹ-ի անալիզաներ տեսնել, դրանք մեր ազգի հետ որևէ կապ ունեն, թե չէ։ Շատ բարի, երևի ես այնուամենայնիվ Ալեքսեյ Կարիպյանովին դիմեմ, թող ինքը պատմի պատմությունը, որտեղ ես հասկանում եմ ձեր վրդովմունքը եւ ձեր, բայց դա մի քիչ հետո, պատմությունից հետո, եթե դժվար չի։ Ալեքսեյ, я бы попросила вас вкратце представить, в чем была проблема. В чем проблема? Саму программу. Если так, есть катаркман. Есть катаркман. Если есть катаркман, очень вкратце представьте саму программу, линию, скажем так, инвестиций, во что вы должны были инвестировать, и как случилось, что вы обнаружили, что вас обманули. Хорошо, уважаемые дамы и господа, журналисты, я прежде всего хочу вас поблагодарить, что вы пришли, и выразить большое уважение Республике Армения и свое искреннее отношение к ней у меня очень хорошее и теплое. И подтверждение этому, помимо этого проекта, где я потерпел неудачу, у меня есть несколько проектов, еще в одном из них мы инвестировали порядка там, 10 миллионов, наверное, долларов. Где? И он, это сельское хозяйство. В Армении? Да, и мы возим, да, в России сейчас развиваем, еще проводим. Ну, то есть здесь, слава богу, все хорошо, просто получилось так, что партнеры. А как я оказался в Армении, если вкратце рассказать, в 2005 году мой партнер, вот так называемый бывший друг, привел сюда, в Армению. Меня поразило, знаете что? В России у нас, к сожалению, мы отвыкли от того, что дети могут гулять свободно. И меня это поразило. Мы когда поздно прилетел в Ереван, в 12 часов ночи очень много света и очень много детей на улице. То есть признак того, что, ну, знаете, когда мы очень многое с детством связываем, то что для нас это очень трогательно всегда. И очень сложилось приятное такое впечатление. И я почему-то сразу решил, все, будем инвестировать сюда. И, в общем-то, все началось. Ну, если понимаете, я остановлю вас, да. Вкратце на армянском переведу. Да, хорошо. Потому что... Понимаете, все понимают. Спасибо. Но, понимаете, к сожалению, получилось так одновременно, что в это время, когда я приехал в Армению, там, у меня очень сильно заболела мама. Ну, 2 года я практически за ней ухаживал, она умерла, рак у нее был. И в это время Виктор, вот мой друг, он тогда, я считал, что друг, занимался практически этим проектом. Каким проектом? Проектом я сейчас расскажу. Это строительство жилого, многофункционального дома на Каскаде. Это, если сейчас смотреть, то это прямо перед музеем Шарля Азнавура. То есть тогда музея Шарля Азнавура не было. Вот этот участок земли, там примерно 0,5 гектара, то есть мы в итоге выкупили. А так получилось, что вот за эти 1,5-2 года я был в Ереване, наверное, 1-2 раза. Но до этого, как начать проект, мы с ним договорились. То есть это мое условие было, и это было принято. Что мы нанимаем юридическую компанию, мы нанимаем бухгалтерскую компанию, которая бы, поскольку я не знаком с законами страны, которая бы вела всю нашу и юридическую часть, и бухгалтерскую часть. Это было с легкостью принято. В дальнейшем оказалось, что были совершены, спустя какое-то время, вернее, вот как раз 2 года мама умерла, я вернулся, начал опять вникать в этот проект, выяснилось, что Виктор просто занимался присваиванием моих денег, ну, наших денег, скажем, инвестиций. Начали выяснять, разбираться, суть до дела, и получилось так, что
воспользовался ситуацией единожды. Началось все того, что на неграждан Армении нельзя было оформлять в то время землю. И поскольку вот такая была ситуация, мы оформили ее часть на людей, которых дал Виктор, и собственно, на себя он оформил часть земли. Дальше мы выкупили эту землю. Если вкратце, совсем вкратце объяснить, получилось так, что и земля, и деньги, которые мы инвестировали, принадлежит Виктору сейчас. И, то есть получилось так, что земля оформлена на него, мы эту землю выкупили, деньги перечислив ему. Ну, это совсем вкратце, что. И получилось так, сейчас он не хочет ни деньги возвращать, ни землю не хочет возвращать. Я очень извиняюсь, в плане просто, чтобы все было понятно. Вы должны были на этой земле построить многофункциональный дом. Да. Вы в первую очередь должны были приватизировать эту землю, или скажем, да? Да. Ее просто вы закрепили за людьми, которые, за которыми стоит Виктор, да? Да, Виктор, но причем часть из этих людей, то есть оказалось так, что они вообще не имеют никакого отношения к Виктору, потому что они являются фактическими собственниками, а Виктор нам представил другую картину. Часть этих людей, которые узнали, что Виктор является таким нечистоплотным человеком, отвернулись, это его бывшие друзья отвернулись от него, но в итоге он не рассчитался ни перед кем, то есть он заключил ряд таких договоров покупки этой земли со срочкой платежа. Это одна часть, вторая часть — покупка земли на деньги, которые я ему дал по договору займа. Деньги были официально перечислены через банк, то есть все договора есть, все платежки есть, все подтверждения есть. Он оформил эту землю на себя. Пришло время рассчитываться со мной по займу с людьми по договору купли-продажи. И вот так получилось, что прошли все суды, и суды решили, что Виктор не должен рассчитываться за эту землю, и землю не должен отдавать. Почему? Это если вкратце. Вот вопрос, почему и что делать? Второй вопрос. А здание вы не стали строить? Пока? Здание мы начали строить, даже от нулевого до третьего уровня, скажем, достроили. Да? И когда... Сейчас... Эта конструкция стоит, да. Нет, остановили? Сколько? Остановили в 2009 году еще. У вас 2009 года вот эта вся тяжба идет? Да, уже шестой год пошел. У вас есть договора с Виктором? У нас есть договора, часть договоров, вот, к сожалению, но мы их даже не учитываем сейчас, потому что я когда вот за мамой ухаживал, отправлял самолетом ему на подпись. Эти договора просто остались у него, но мы даже к ним не возвращаемся, к этим договорам. Обращались на основании тех материалов, которые у нас есть, ну, имеется в виду юридических документов. Но, к сожалению, ничего то не получается. То есть исходных договоров у вас нет, копий исходных договоров? Есть те, которые нас устраивают, чтобы дело было достаточно. Вы знаете, еще один момент короткий такой. Вы знаете, то есть поскольку 12 лет мы с ним дружили, я сначала не поверил тому, что вот и мне, что начало выясняться. Как-то заехал к Виктору, и он мне такую вещь сказал, вот я даже не знаю как, он говорит, что я, говорит, крест на похоронах твоей матери нес. Вы знаете, у меня первый раз, вот как, знаете, занавес опускается перед глазами, в глазах почернело. Я думаю, может, я ошибаюсь что-то. И вот это, может быть, сыграло еще какую-то роль. Мы затормозили на 7 месяцев судебное разбирательство примерно. После этого вот все-таки начало подтверждаться, что... Судебное разбирательство в Армении вы начали, да? Да, в Армении мы начали, сейчас в России... Сейчас уже мы обратимся к господину Давтяну, он уже все остальное представит. Я очень благодарна вам. Има Ремен Макартич Давтяна, Марк Егорин, Хастабанакан Зарайчан Тенорина, Гнелька Ацни, Артен Ирабанакан Кухма Гурцина. Նախ ցանկանայի շնորհակալություն հայտնել հրատապության միջոցների ներկայացուցիչներին ներկայանալու համար եւ կոնկրետ նշեմ այս փաստի հետ կապված այն հանգամանքները, որոնք իրականում իմ կարծիքով ներառում են իրենց մեջ հանցակազմ։ Քաղաքացիական գործերով ես չեմ զբաղվել է այլ փաստաբան, սակայն տեղյակ եմ, որ այդ քաղաքացիական գործերով վիճարկվել է ներդրողներից մեկի Կոտովի կողմից գումարի պահանջը, որը տրվել է Վիկտոր Տեր-Հովսեփյանին, եւ հաշվի առնելով, որ Տեր-Հովսեփյանը լավ տիրապետել է քաղաքացիական օրենսգրքին, փոխարոցյան պայմանագիր է կնքել նրա հետ, եւ այդ երամյա տարիքը տարին դառնալուց հետո, քանի որ գումար հատկացնողը չի օգտվել իր իրավունքից 3 տարվա ընթացքում, չի պահանջել այդ գումարը, վաղեմության ժամկետ են կիրառել, այսինքն ստացում է մի քանի միլիոնի հասնող տրված գումարը չի կարող ստանալ։ Իրականում ինչ է տեղի ունեցել, 2005 թվականին Հայաստանի քաղաքացի
Տերովսիպյանը, Վիկտոր Տերովսիպյանը, իմ կոլեգաները նշեցին նախկին գլխավոր դատախազ, հաշվի առնելով, որ նախկին գլխավոր դատախազը չի եղել Սուրեն Տերովսիպովը, ուղղակի այս թուրիմացությունը, որպեսզի դուք էլ չտպեք, մի նշեք նախկին, նախկիններից բառը նշեք, որտեղ նախկինը պարոն Հովսեփյանն է, աղվան Հովսեփյանը, որից է կապ չունի սրա հետ, այս անձնավորության հետ. Մա իր 12 տարվա ընկերոջն առաջարկում է, որ Երևանում մեծ բիզնես կա, խորհրդային շրջանի դատախազ. Առաջարկում է իր ընկերոջը, որ Երևանում բիզնես կա լավ, որ Արամի 38 հասի մայրը ունի և հողատարածք և բնակարան, տուն, առաջարկում է այդ տանտեղը կառուցել բազմաբնակարան շենք և զբաղվել բիզնեսով, ընկերը, քանի որ կոտովը, քանի որ 12 տարի, կներեք, Ալեքսեյ, Կարիպանովը, քանի որ 12 տարի ընկերություն է արել, վստահել է նրան բոլոր հարցերով, եկել է Հայաստան, պարզել է, որ արդեն տվյալ պարագայում, տվյալ հողատարածքը իրացման տակ է գտնվում Հյուսային Պողոտայի հետ կապված, և առաջարկում են նրանց Կասկադի տարածքում համարժեք հողատարածք, որպեսզի համաձայնվեն, այսինքն այդ շինարարություն կառուցելու համար, Տերովսիպյանը առաջարկում է Կարիպանովին բացել ձեռնարկություն, շինարարական կազմակերպություն գրանցել, գրանցվում է այդ կազմակերպությունը Անսուր Ինվեստ անվան տակ, ինձ համար զարմանալի է, որ վերջինս Տերովսիպյանի ի սկզբանե մտադրությունը մոլորության մեջ գցելու և վստահությունը չարաշահելով ներդրումներ կատարելու այդ գումարներին տիրանալու հանգամանքը ինչով է հիմնավորվում, որ առանց նշում է, որ օտարերկրյա քաղաքացիներ իրավունք չունեն հողատարածք գնել, ընդունում եմ, օրենքնարկելում եմ, բայց չէ, որ գրանցվում է կազմակերպություն, կազմակերպությունում առաջարկում է իր մորը 50% բաժնի մասով, քանի որ նշում է մայրս պետք է այդ հողատարածքը Արամի 38 հասցեում գտնվող հողատարածք, որի դիմաց փոխհատուցում են տալիս ամառան այդ Կասկադի հատվածում, ներդնում է որպես իր բաժնի մաս ընկերության մեջ, դու էլ ներդրի քո կողմից գումար, և ի զարմանս ինձ նայել եմ բոլոր փաստաթղթերը, մինչ օրս մոր կողմից որևից է ոչ հողատարածք, որևից է գումար չի ներդրվել, սակայն մայրը մինչ օրս էլ հանդիսանում է այդ ընկերության բաժնամասի տեր, սա առաջին է, որ կցանկանայի դուք դրա վրա ուշադրություն դարձնեք. Երկրորդը, գործարքը կատարվել է ընկերության կողմից, երբ տվյալ դեպքում օրենքի կիրառումը օտարերկրյա քաղաքացի չէր կարող որևից է կերպ հանդես գալ այդ հանգամանքով, անհատ որպես Կարիպանովը, քանի որ ընկերություն էր հանդես գալ և ուղղակի կարող էին ձեռք բերել։ Տերովսիպյանը առաջարկում է մի պարագայում հողատարածքը այդ գնելու, այսինքն մորը տրվող հողատարածքը առաջարկում է գումարով Կարիպանովի գնել, մորը բաժնետերը դարձնում առանց հողատարածքի, կրկնակի անգամ նաև գումարը առաջարկում վճարել, և գնելու համար առաջարկում է իր դրածով ՈՄՆ քաղաքացու Արտուր Աննով, նրա միջոցով գնում է այդ հողատարածքը, հետո այդ Արտուրի միջոցով այդ հողատարածքի իրավունքները փոխանցում է Անսուր Ինվեստին, որպեսզի նա Անսուր Ինվեստը կարողանա այդտեղ շինարարություն անի և շինարական կառուցապատման իրավունքները փոխանցում, դրա դիմաց առաջարկում է, որ Արտուրի հետ Անսուր Ինվեստը պայմանագիր կնքի 21% կառուցված բնակարաններից այդ սեփականություն հանդիսացող ենթադրյալ Արտուրի հողամասի դիմաց 21% բնակարանները տա Արտուրին և 2% այդ շենքի տակ կառուցված ավտոտնակներից։ Հետաքա հաջորդ քայլն է կատարում, այս անգամ ինքը Արտուրից ձեռք է բերում այդ իրավունքը, հողամասի հետ կապված 21%-ի իրավունքը, նորից կնքել է տալիս պայմանագիր, այս անգամ Անսուր Ինվեստ, Արտուր և Տերովսիպյան, հանդես է գալիս ինքը որպես Արտուրի կողմից 21%-ի իրավահաջորդ, ես նայեմ այդ փաստաթղթերին չեմ հասկանում, ասեմ եղբայր, ի սկզբանե ի՞նչ միտք պետք է ունենաս, որպիսի այս ավանտյուրան կազմակերպես, եթե դու իրոք ազնիվ մարդ ես, ուզում ես գործընկերոջդ հետ գործ կատարես, քեզ ինչ էր խանգարում այդ իրավաբանական կազմակերպությունը գրանցելուց հետո 2005 թվականին, ուղղակի գնման միջոցով նախ ավել հողատարածքները ենթադրյալ, եթե կային պետք է գնեիր, մնացածը մորը տրված փոխհատուցում որպես Արամի 38 հասցեի փոխհատուցում հողատարածքները, ուղղակի որպես իր կողմից բաժնեմաս ներդնել այդ ընկերության մեջ, որպեսի կարողանա հետագայում ապահովի քաղաքացիական դատարանում իր ենթադրյալ իրավունքները և հանկարծ փորձելու պարագայում մյուս կողմը ներդրողների դեպքում, որպեսի դատական կարգով վիճարկեն իրենց իրավունքները, կատարել է այս պրոցեսները, պայմանագրերի այս փաթեթը, 9 պայմանագիր է կնքվել, անտարային, ուրեմն
Երևան Անտարային 112 կոտորակ 2, 108 կոտորակ 1, 108 կոտորակ 2, 116, 116 կոտորակ 3 հասցեներում առկա հողատարածքների մասով։ Հանդարձան, իսկ ներդրողները ունեին որևիցե տոկոս կամ ինչ-որ մասնաբաժին այդ ամբողջի մեջ։ Ուրեմն ունեցել են մասնաբաժին, սկզբնական շրջանում հանդես եկել Կարիպանովը 50%։ Այո, հետո ինչ եղավ այդ։ Դրանից հետո, նշեմ, դրանից հետո իհայտ է գալիս արդեն Ալեքս Տեր Հովսեփյանի կողմից առաջարկվում է Կոտովին իր վաղեմի ծանոթ ըստ ներկայացման Ռուսաստանից ներդրողնով։ Կոտովին առաջարկում է, որպեսզի, քանի որ անհրաժեշտ է նոր հողատարածներ գնել և նոր ներդրումներ անել, այդ տարբերակն է ներկայացնում Կարիպանովին, անհրաժեշտ է նոր ներդրում անել։ Այդ պահի դրությամբ 1.700.000 ԱՄՆ դոլար արդեն Կարիպանովը ներդրած է եղել։ Առաջարկում է, որ այլ անձնավորություն կա, եթե դու իրավունք չունես, Կոտովին ներդնում կատարի։ Եվ Կարիպանովի տոկոսներից է տալիս նա։ Կարիպանովի տոկոսներից է հիմնականացնում, իհարկե նվազեցնում է նաև մոր տոկոսները, սակայն ավելի գերակա է լինում մորը 38, 33, այնտեղ 33։ Ինչքան է մնում Կարիպանովի ձեռքին։ 33% է մնում։ 33%։ Նաև հետո նաև, քանի որ լրացուցիչ գումարներ է անհրաժեշտ լինում, Կարիպանովի ընկերը Աֆոնինը տեղյակ լինելով, որ ընկերը գումար է ներդրել և ընկերոջ ներկայացման, որ Հայաստանում նման իրավիճակ է, որ բարքերը նորմալ, օրենքները գործում են, նաև ասեմ այդ ընթացքում Կարիպանովը Արցախ է այցելում, ներդրումներ է սկսում կատարել բարեգործությամբ, շուրջ 100.000 դոլարի ներդրում է այս պայդրությամբ Կարիպանովի կողմից կատարվել։ Ի դեպ ասեմ, որ իմ նրա հետ շփման ընթացքում ինչքան հասել եմ ճանաչել, օրինապաշտ անձնավորություն է և ոչ միայն ներդրումներ է կատարել, այլ նաև կատարել է հարկերի վճարումներ 23.078.000 դրամի չափով հարկեր, նաև առանց եկամ տուրքեր է մճա, նաև 84.275.000 դրամ աշխատավարձի տեսքով, աշխատավորիչները թաքցնում են աշխատավարձները, վճարել է 33.194.000 դրամի, բարեգործությունը 97.000 ԱՄՆ դոլար։ Ни одного драма дохода мы не получили. Это только зеро екамотов. Зеро екамотов. Это только этого проекта. Ընդհանուր վնասը, ինչպես նշեցին, 5.200.000. Դա ներառում է իր մեջ եւ Կարիպանովի եւ Աֆոնինի եւ Կոտովի կողմից ներդրված գումարը։ Այսինքն կոնկրետ Կարիպանովի 1.5 միլիոնը вложили сами. Нет, 1.700 сперва он. Да, больше 2 миллионов. Больше 2 миллионов. Это нас трое. Это вас трое, да? Он вас троих, так скажем, обскакал. Да. Получается, да, он сейчас оформил все на себя. То есть это, знаете, простой пример. Да. Вот он, представьте себе, что вы продаете мне квартиру, да. Я перечисляю вам деньги. Да. В какой-то момент вы говорите, все, деньги вам не отдам. Я говорю, ну, вернее, квартиру вам не отдам. Я говорю, хорошо, верните мне тогда деньги. Угу. Нет, деньги тоже не отдам. То есть получается, вот примерно такая схема получается. И срок давности потом применяют. Хорошо, вот эти 30%, 33%, которые у вас остались, потом что с этими процентами произошло? Так и есть, так и осталось. 3-4 пока так и есть, да. У вас есть проценты. Проценты есть. Харцы на нем, наверное, процентная воркан, это анкерутян, оно нов гуйкчика. Եվ գումարը չկա, գույքերը ամբողջությամբ ձևակերպվել արդյունքում Տեր Հովսեփյանի անունով և դիմել է դատարան, պահանջ է ներկա, քանի որ իր առաջարկով կնքվել է ենթադրյալ փոխառության պայմանագիր, ասել է, երբ որ եղել է, տեսեք ինչ հետաքրքիր սխեմա է առաջարկել, ամբողջությամբ գույքը, որ ընկերության անունով լինի, վաղը միսօրը Հայաստանում կան մարդիկ, հզոր դեմքեր, որ այդ տարածքում աշկ ունեն, քեզանից կտեսնեմ, որ այլ ազգի ես, քո ձեռքից կառնեմ, որպեսզի դա չլինի, եկեք ես ձեզ փոխառության գումար ձևակերպեմ, իբր գումար եմ տալիս, դուք գրավով ձևակերպեք իմ անունով, դրանով ապահովենք անվտանգությունը, ոչ ոք էլ ձեզ ձեռք չի տա։ Հիմա էլ ասում է մտելադատարն, ասում է փոխառության գումար եմ տվել, տվեք ինձ գումարը, բայց գումար չի տվել, չկա որևէ փաստաթուղթ, որով կհիմնավորի, որ ինքը գումար է տվել, բայց ունենք բազմաթիվ բանկային փոխանցումներ, հիմնավորող, որ անձամբ իր անունով գումարներ է փոխանցվել։ Զոքանջի հետ կապված, կներեք, մի հանգամանք էլ ասեմ, որ Զոքանջը ցանկացել է բնակարան գնել Տեր Հովսեփյանի, դիմել է Կարիպանովին, որպեսզի գումար տրամադրի, խնդրելով որպես ընկեր, շուրջ 50.000 դոլար գումար է տրամադրվել, փոխառությունը միլիոն դրամ, կներեք, փոխառության պայմանագիր է կնքվել Զոքանջի հետ Կարիպանովի միջոցով, որ հետո վերադարձնի։ Հիմա ասում են, ոչ գումար ունենք տալու, ոչ բան, Զոքանջինը սնանկ են ճանաչել։ Ինչ եք պատրաստում անել։ Մի րոպե մինչ այդ հարցը, եթե կարելի, Ալեքսեյ, я вас очень прошу, сформулируйте ваш иск
Вот формулировка иска какая? Вы знаете, исков больше 30. Больше 30. То есть суть, если вот, ну, совсем кратко, я пытался в таком, ну, таком на человеческом языке сформулировать, да. Просто это возврат тех денег, которые мы давали ему взайм, получение той, тех прав на землю, которые мы у него купили, или возврат денег, и еще несколько исков по возврату долга, которые оформлены с помощью договоров. Вот вкратце это так. Но мы ничего не можем получить. Ничего не можем. Бавараш, Химкеш, Пастатхтаин, Русгорцарарный рекомма, уни? Айо, Гарсмем, уни, Канивош, Стисаркаин, Хамапатасхан, Пуханцман, Пастатхтере, Аркаин, Наев. Батете, дядя Вакет, мы его без Пухаруцан Верадарца. Гидек, Минч Пухаруцан Верадарца. Мы кунем Хангамак, Երբ գումար է տալիս Տերովսեփյանին $450,000, որ գործարք կատարվի եւ հողատարածքի նկատմամբ իրավունք ձեռք բերի։ Երկրորդը, ունենք գրանցված ընկերություն, որտեղ 50% նրա մայրն է, սակայն որևիցե կերպ այդ 50%-ը չի երևում։ Բացի այն պետական պահանջը 25,000 պարտադիր գումարը, որ վճարում են կատարում, ուրիշ գումար չի երևում։ Այսինքն հողատարածքի մասով չկա ներդրում, չկա գումարի ներդրում, եւ այն գումարները, որ տրվել են Օսիպյանին, երևում է, որ գույք է ձեռքբերվել, սակայն գույքը վերադարձել է նորից Տերոսիպյանի սեփականությունը։ Այսինքն ունենք 3 կարևոր հատկանիշներ ձեր ասելու, հիմա ձեր հարցին անդրադառնա։ Մենք դիմելու ենք իրավապահ մարմիններին, քանի որ ունենք այստեղ վստահության հանգամանքը, որ առաջացել է 12 տարվա ընթացքում Կարիպանովի եւ Տերոսիպյանի շփման ընթացքում, որը վստահությունը օգտագործելով այդ տարիների ընթացքում, չարաշահելով վերջինիս այլ երկրի քաղաքացի եւ Հայաստանի Հանրապետության օրենքներին չտիրապետելու, վստահելու այդ պահը, մոլորության մեջ գցելով տիրացել է նրանց գումարին։ Սա քրական օրենսգրքով որակվում է որպես խարդախություն։ Ես չեմ որակի առայժմ նրա արարքը, քանի որ ես իրավապահ մարմնի ներկայացուցիչ չեմ, ոչ թված չեմ, սակայն իմ կարծիքով դա է, և հուսով եմ, որ իրավապահ մարմինները համարժեք գործողություններին կտան համարժեք գնահատական և անձը չի խուսափի պատասխանատվությունից։ Իրավական հիմքեր չկան, որ պիսի ոչ խարդախության համար։ Ասեմ, թերի իրավական հիմքեր չի, գիտեմ ինչի նկատի ունեք, եթե անձը դատական քաղաքացիական գործով դատական պրոցեսները մեկը մեկի հետևից հաղթանակի է հասնում, ես չեմ կարծում, որ քաղաքացիական օրենսգիրքը կամ այլ օրենքները, որոնք կարգավորում է քաղաքացիական դվեճերի շրջանակում, դրանց շրջանակում ունեցած ապացույցները այնքան թերի են եղել, որ չէին կարող հիմնավորել որոշակի հանգամանքներ։ Սակայն այնինչ կարելի է հիմնավորել քրական գործի շրջանակներում, քաղաքացիական գործերով հնարավոր չի շատ հարցեր հիմնավորել։ Դրա համար քրական գործի շրջանակներում է, որ կատարում են որոշակի նախաքննություն և որոշակի գործողություններ այդ նախաքննության փուլում, որի ընթացքում հիմնավորվում կամ բացառվում է անձակազմի առկայությունը։ Արդյունեք համեցեք, ներկայացեք, հա։ Արաս Մամլյան, Նյուզլայն ռեպորտաժ։ Այսինքն դուք ճիշտ եք, որ 33% է մնացել Կարեպանովի։ Այո։ Այս ձեր տվածա տեքստում գրված է, որ բազմամասերի 50% Սկզնական շրջանում գրանցված է եղել 50-50, դրանից հետո, երբ ի հայտ են եկել նոր ներդրողներ, սկսվել է բաժնամասերի փոփոխությունները, դրանից հետո, այո։ վճիռներ, որոնք ամբողջական այս վեճի շրջանակը չեն ներառել այդ վճիռները, առանձին ներդրողներից ասնշեցի Կոտովի իջ ներդրած գումարն է, ուզե որը Տերոսեփյանի կողմից ձևակերպվել է փոխառություն, և քանի որ ժամկետը նշված եղել փոխառության վերադարձման, իսկ 3 տարվա ընթացքում այդ ժամկետը լրանալուց հետո Կոտովը չի պահանջել, դա տանը վաղեմության ժամկետը կիրառել, ասել է, որ այդ գումարը չի, կարա չտա ինքը ձեզ, բայց իրականում… Ինչպես? Հա, ձևակերպել է սովորական փոխառություն,
Բայց իրական դրաման եմ ասում, քրական գործի շրջանակներում կհիմնավորվի կոտովը որտեղից էր ճանաչում Տեր Օսիպյանի, որ նրան պիտի փոխառություն տան այդ միլիոնին ազնող գումար։ Ինչ հանգամանքներում է գումարները դերդրել, ինչի մեջ են դերդրել, ինչու է կազմել փոխառություն։ Այս հանգամանքները պիտի պարզվի։ Եվ եթե պարզվի, արդեն երևա, որ դա փոխառություն չի եղել, այլ ներդրում է եղել կազմակերպության մեջ, եւ միայն Տեր Օսիպյանի առաջարկով է ձևակերպել փոխառություն, իբր որ հետագայում այս գործակցների արդյունքում հողամասը կվերադարձվի, կներառվի ընկերության այդ Անսուր Ինվեստի մեջ, եւ Անսուր Ինվեստը կդառնա այդ հողատարածքի սեփականատերը։ Բայց արդյունքում այսօր եւ գումարներն է իրենը, եւ հողատարածքներին, եւ նույնիսկ մտել է գումարային պահանջը ներկայացրել 900,000 դոլար դրամ դոլարի փոխառությամբ, այո, բան դոլարի պահանջը ներկայացրել դա աբսուրդը դրանում է, այսինքն սրանով էլ հիմնավորվում է, որ հարգարժան Տեր Օսիպյանը ի սկզբանե նպատակ է ունեցել մոլորության մեջ գցելու միջոցով տիրանա այս գումարները, սկզբից կոտվին ներքաշի այս գործի մեջ, հետո արդեն կոտվին շահագրգռելով, տանելով, ցույց տալով տարածքը, բացատրելով, նաև արդեն ներդրում կատարելով տնտեսվարող սուբյեկտը, երբ շինարարությունը սկսում է շահագրգռվում է արագ ավարտին հասցնի, նոր ներդրողների է ներգրավել, դրանց էլ նույն ճանապարհով օգտագործելով արդյունքում տիրացել այդ մարդկանց գումարները։ Այո։ Ասացի չէ, գույքը ասել է վերջում, որ չի եղել այդ գումարը, փոխառություն չի, ասել է, որ բերեք ես փոխառություն ձևակերպեմ իբր ձեզ, դուք գրավ դրեք իմ մոտ, որ ոչ ոք հետո չկարանա այդ գույքին, Հայաստանում մարդիկ կան, որոնք հենց տեսնում են, տես լավ տեղեր, հողեր կա, գալի ձեռքից առնում են։ Ինքն է, էլի վերցրել, լավ տղան ինքն է։ Ինքն է վերցրել։ Դատախազության հարցներ, մի հատ այլ ձեր հարցներ, հետո դուք մյուս հարցը կտաք։ Алексей, мой вопрос к вам, и вопрос журналист тоже так приблизительно такой вопрос задал. У нас отмечено, что вы собираетесь обратиться в прокуратуру с заявлением о том, что произошло. Что это за обращение в прокуратуру, если у вас суды уже были? А, вы знаете, суды были в гражданской области, так. А заявление связано с уголовным делом. То есть это чуть другая, скажем так, епархия, юридическая система. Вот опять, как у вас формулировка иска какая будет? Я, понимаете, я не юрист, но если человеческий, я думаю, что что-то... Не будет иска? Каякан горцов, хайц, чка. Парзапец хайтарару мек. Хагортун каратакан бимон и тэсков, меркасна, хайцабинун чка. Ев лрагрога харцец, ев педалинелю, нерягуцюн аракстян. И когда это? То есть вы в этот свой приезд собираетесь уже обратиться в прокуратуру? Не в этот. Не в этот мы приезд. Сейчас готовимся. Основательно готовимся к этому. Так, пожалуйста. А я инициатив, кахакатиакан горнер, бинаканабар датаборнер, датаборнер и горцовочный темничный вопрос. Ուրեմն ասեմ, ես նոր նշեցի, որ քաղաքացիական գործով ներկայացվել է զուտ փոխառության պայմանագիրը, նայել են այդ պայմանագրին որպես այդպիսին, կիրառել են փոխառության պայմանագրով քաղաքացիական գրքով նախատեսված պահանջները, եւ գտել են, որ քաղաքացին, եթե փոխառությունը մի քաղաքացու տալիս, որտեղ ժամկետ է նշում, ժամկետը լրանալուց հետո 3 տարի հետո տարվա ընթացքում պարտավորը հետ պահանջ, եթե չի պահանջում, չի ուզում այդ գումարը, այսինքն քաղաքացիական դատավարությունը չի խորացել այն ուղղությամբ, թե արդյոք այդ փոխառությունը իրականա փոխառություն է, թե այլ նպատակով է տրվել, ձևակերպվել է փոխառություն, սա է կարևոր հանգամանքը, որ այստեղ զուտ միայն այս հանգամանքի ձելնելով, որ խոսել դատարանների քաղաքացիական գործով քննադատել նրանց, որ ոչ օրինական վճիռներ են կայացել, ճիշտն ասած ես ամբողջությամբ վճիռին չեմ ծանոթացել եւ նման կարծիք առայժմ չունեմ, հետագայում երբ քրական գործի շրջանակներում նաեւ կանդրադառնանք քաղաքացիական գործով ներկայացված հայցերին, նրանցում ներկայացված ապացույցներին, ապացույցների գնահատման դատարանի կողմից հանգամանքներին, այդ ժամանակ ես նաև իմ դիրքորոշումը կայտեմ, արդյոք դատարանը այդ հանգամանքները գնահատել է, թե չի գնահատել, եթե չի գնահատել, ինչի մասին է խոսքը արդ Շագարի հարցը ամենա կարևոր ապացույցը ո՞րն է, այդ փոխանցումները ոչ միայն եւ ուրեմն ասեմ ձեզ, սկսենք հենց նրանից, իրավունքի այդ ընկերությունը կներեք, գրանցված է երկուսի անունով էլ, ընկերությունը գրանցվել է 2005 թվականին, որտեղ փայատերեր են հանդիսացել Կարիպանովն ու Տեր Պետրոսյան, Տեր Օսիպյանի մայրը Լյուբով Փիլոյանը, սկսում ենք հենց այդտեղից, գրանցման հանգամանքը, նրանց հողատարածքի իրավունք ունեն, չունեն, մենք նաև այլ հանգամանքներ ենք պարզում այս ընթացքում կապված այդ հողամասի հետ, նրա այդ պահի դրությամբ
վեճ նրա մնասով արկա եղել չի եղել, արգելք եղել այդ հողամասի վրա չի եղել։ Եվ եթե կլինեն իհարկե կգան նաև այդ հանգամանքները, որոնք իրենց հերթին կհիմնավորեն, որ տվյալ անձը մոլորության մեջ է նաև այդ մասով գցել Կարիպանովին, քանի որ եթե ինքը տեղյակեր վեճ կա այդ հողամասի մասով եւ դատական վեճ կամ արգելանքի տակ, ոնց էր այդ հանգամանքով ինքը ասում, որ դրա դիմաց կադաստրում կասկադում հող են առաջադրում, առաջարկել քաղաքապետարանը։ Կատարվելա փոխանցում, այնտեղ 21%-ի փոխարեն ասել են 26%-ը ավել տարբերությունը պետքա փոխանցվի քաղաքապետարանի հաշվին, փոխանցումա կատարել է թողա այդ ավել մասով Տեր Հովսիպյանի առաջարկով։ Այսինքն բոլորը նա է եղել այստեղ ամբողջ գործի կազմակերպող, ղեկավարող, առաջարկող, իսկ Կարիպանովը վստահելով նրան նաև այն հանգամանքը, որ մատնանշեց, որ իրավաբանական գրասենյակ է խնդրել, որպեսզի այդ բոլոր փաստաթղթավորվի իրավաբանական գրասենյակի միջոցով օրենքի տարրին համապատասխան։ Դա էլ չի առարկել Տեր Հովսիպյանը, սակայն ինչ է ստացվում, գրասենյակում կազմվել են միայն փաստաթղթեր, եւ ես նաեւ նշեմ, որ գրասենյակը պարտավոր չէ խորամուխ լինել նրանց երկուսի նպատակների հետ։ Ոնց ներկայացրել է Տեր Հովսիպյանը, գրասենյակը կազմել է փոխհարության պայմաններում։ Ի ещё один вопрос Алексею. Алексей, вот в процессе было отмечено, что у вас там 33-34% осталось. Что вам мешает? Может быть, вторая сторона говорит, давай подожди, достроим этот дом, 34% будут твои. Вот. Понимаете, да, такие предложения были, но, знаете, вот есть, я может быть, ошибусь, но мне приводили, в России тоже есть, но вот в Армении есть такая поговорка про лимон. Да? Если там ты украл лимон или что-то, лимон, то с таким человеком связываться нельзя. То есть, если ты чуть-чуть украл, то я просто, поскольку человек, пытающийся все рассчитать и просчитать, чтобы бизнес по плану шел, я просто боюсь неожиданности. Боюсь неожиданности от юридической системы, от партнера этого так называемого. Вы не доверяете, но в принципе совершенно спокойно вы можете сказать, да, пусть достроится этот дом и начнете эксплуатировать этот дом, и 34% от того, что вот продадите квартиры, будут мои. Вот этот вариант возможен, да? Вы знаете, я думаю, с ними невозможен. Потому что вы потеряли доверие к ним. Абсолютно. Абсолютно. И деньги потеряли, и доверие потеряли. Да. То есть деньги на то, чтобы продолжить строительство, да, уже нет. Да, нет, понимаете, с ним, с этой семьей абсолютно нет. Нет, это все лирика, семья. Да. Я понимаю, извините, что я так назвала. Да, ничего, то есть юридически мы сейчас пытаемся юридическим языком понять. Деньги, которые вы вложили, были достаточны. До какого уровня поднять этот дом? Скажем, до. Практически весь каркас. Дома. Ага, можно весь каркас, было, чего да. не было сделано. Чего не было сделано, да. А где деньги? Так, денег нет и нет, устраивайтесь, под который вот столько, такое определенное количество денег было. Все, хорошо, то есть вы не доверяете ему, что и денег нет для того, чтобы... Не хангаманг, а сэм, вот меня, чего ставили хангаманг на... Գումարների մի մասը չկա։ Չկա։ Այդ ներդրած իրա գումարները, որ պետք է ներդրվեր շենքի վրա, դարձել այդ անձի սեփականությունը։ Հիմա ինչով շարունակել լրացուցիչ գումարներ բերի ներդնել։ Հարցը դրանում նա։ Հիմա նպատակը իրա ինչի հասել ես վիճակին։ Թողելա որ շենքը որոշակի մասով կառուցվի, այդ որոշ գումար։ Մնացած գումարները որ տիրացել այդ գումարներին գործակների միջոցով, նաև գույքն է դարձրել իր անունով, այս մարդ հիմա բերի գումար դնի տեղ 900,000-ի փոխարոցն պայմանագիրա ենթադրյալ կնքվե։ Հիմա այդ գումարն ազ դոլար 900,000 դոլար։ Հիմա այս մարդը տունը սարքի դրա սետին տուննա, ես էտին փողով եք սարքել։ Այսինքն այս վիճակը ստեղծել որ այս մարդի գումարները Оно стоит, да. И будет стоять. Ну, пока вот такая ситуация, да. А мэрия Еревана никак вас не тормошит, не трогает, не говорит, достроить либо сломать, или что-то такое. Вопросов нет, здесь никаких. Здесь таких вопросов нет. Ваши действия? Ну, наше действие подготовиться, подать иск, все-таки мы заявление, да. Так. Все-таки разрешить ситуацию и продолжить строительство. Может, такой грубый вопрос. Ничего Вы верите в свою удачу в этом? Вы знаете, как-то ведь существует у многих народов и существует пословица, смысл какой-то, что капля воды камень точит. Так. Я считаю, что если мы люди, мы сдаемся, ну тогда да, ничего. А если мы, поэтому я верю, да, верю в том, что справедливость должна быть, верю в том, что добро должна побеждать. Ну, сказки читал в детстве, понимаете? И эти сказки, они же, это же были, это же у каждого народа. Люди,
которые вообще... Да. Или как говорят, кто сражается, может проиграть, но кто не сражается, уже проиграл. Да, и соблазнов в жизни, конечно, много, и хочется все, но понимаете, что и это не лирика, я считаю, что это такая правда жизни. Да. Сказки люди должны верить в этом смысле. Да. Понимаете, если у каждого из нас, у кого-то там кто-то был сам ребенком, у кого-то дети растут, все хотят им добра, все с ними сюсюкают, играют. Но, понимаете, мы же воспринимаем, что это как часть нашей жизни. Почему же мы не должны взрослые, во взрослой нашей жизни так же вести себя, так же, как с детьми мы общаемся. Это вот одно из этих условий. Почему я инвестировал в Армению? Дети гуляют без родителей. Понимаете, это очень важно для меня, по крайней мере. То есть это такой был знак. Давай. Но, понимаете, взрослые, я думаю, и в России, к сожалению, и в Армении, вот те, которые, я не знаю, что у них Бог, это, наверное, это доллар. Больше ничего нет. Как я не знаю. Нет, просто слов действительно больше. Да. Нет, нормально бывает. Всякое бывает, конечно. Да, но добро всегда побеждает. Добро всегда побеждает. Лорагронный Гаргели, если Харцер Чунек, я шнурагал цун хайтнем. Горцы и Уцюны мэнк хаскацан, порцинг мамулов тарацел. Мы с Терьяк Пахе Гортин Тацки Масин. Ставьте нас в известность о ходе дела, чтобы мы периодически освещали эту проблему. И до конца мы будем следить за этой темой, потому что все-таки не каждый день кидает такую сумму. Нет, дело даже не в этом. Здесь самое трогательное и, может быть, самое сильное, это то, что вы продолжаете верить в нас, вы знаете, рядом с нами, и вы знаете, у меня продолжаете есть... инвестировать в Армению, несмотря на вот эту одну неудачу, крупную, но неудачу, но... Вот вас это... Спасибо, спасибо. Да. Вы знаете, у меня есть друг армянин, который, с которым я учился, однокурсник мой. И вот он армянин, он, правда, из Тбилиси. Он, ну, скажем так, с недоверием относится к нынешней ситуации. Да. Но вот когда мы с ним разговариваем, он, вот его родители, то есть он говорит: Леш, приезжай ко мне почаще. Ага. То есть, понимаете? То есть я хочу сказать, что несмотря на весь цинизм, на всю вот эту жесткость нашей жизни, но человек очень богатый. Но я считаю, что вот о капле, которую я сказал, да, об этих народных пословицах, мудростях и поговорках, ну, люди не должны забывать. Ну, поэтому все, общайтесь с детьми побольше. Пожелаем вам. Спасибо.